Նոյեմբերի 9-ին, 10-ին, 11-ին և 12-ին Իդեալ համակարգը հայտարարում է մեծ ակցիա և գործող զեղչերին գումարում լրացուցիչ 11% զեղչ ամբողջ տեսականու համար։ Բայց մի րոպե, իսկական ինձ աղմուկ ա, էլի մի րոպե դադարեցնենք աղմուկը։ Պարոն Փաշինյան, խաղաղության պայմանագրի հետ կապված, կարծես թե նախաստորագրումից հետո օրը հստակ չի, երբ կստորագրվի, բայց դրան զուգահեռ Ադրբեջանի նախագահը կոշտ հռետորաբանություն է գործադրում, Սևանն անվանում է Գյոչա, Վարդենիսը Բազարգեչար։ Մի խոսքով, ո՞նց եք պատրաստվում խաղաղություն ստորագրել մի երկրի հետ, որ դեռևս շարունակում է կոշտ հռետորաբանությունը, չհաշված, որ ունենք նաև գերիներ Բաքվում։ Գիտեք, նախ ես ուզում եմ, որ մենք էլի ես կոնֆերանսի ժամանակ էլ ասացի, տեսեք, երբ որ դուք Ադրբեջանի նախագահի ասածը ինձ ուղղված հարցի մեջ դնելով սխալ եք ձևակերպում, արդեն իսկ իմ ցանկացած պատասխան սխալ է, քանի դեռ հարցի բազան չի ճշտվել։ Հիմա ես ճշտեմ հարցի բազան։ Ադրբեջանի նախագահը ասել է, որ ցարական ժամանակների քարտեզներ, քարտեզի մեջ Սևան չի եղել, ուրիշ անուն ա եղել։ Հիմա ես էլ ասում եմ, այդ նույն քարտեզի մեջ Հայաստան կա, Ադրբեջան չկա, դա ի՞նչ ա նշանակում։ Այսինքն խոսքը վերաբերվում է, իմիջիայլոց ես նախորդ բրիֆինգի ժամանակ խնդրեցի լրագրողը ինձ պետք է տեղեկություն փոխանցեր, ես էլ իրան այդ քարտեզը պիտի փոխանցեի, չէ։ Այսինքն հասկանում եք, պետք է մենք ճիշտ ինչ հարցը ճիշտ պետք է ձևակերպենք, որպեսզի պատասխանը ճիշտ լինի։ Հիմա Ադրբեջանի նախագահն ասել է, չգիտեմ որ թվի քարտեզում Սևան չի գրած, գրած է ուրիշ անուն։ Եվ ես էլ հարց եմ տալիս, ասում եմ, որ տենց հետ են գնում, մինչև որ թիվը հետ գնանք։ Ինչ վերաբերվում է անազատության մեջ, գերության մեջ գտնվող մեր հայրենակիցներին, այդ հարցի պատասխանն էլ ունենք։ Դա մենք ամենօրյա աշխատանք ենք անում այդ ուղղությամբ և ես, եթե կա տեսակետ, որ պիտի այդ խնդիրը լուծվի, որ խաղաղության հարցը լուծվի, ես էլ ասում եմ, ինչքան բարենպաստ լինի միջավայրը Հայաստան և Ադրբեջանի միջև, այդքան ավելի հեշտ կլուծվի նաև այդ հարցը։ Այսինքն դիտանկյան խնդիր է, և ես կարծում եմ, որ եթե և խաղաղությունը մնացած բոլոր հարցերն էլ կլուծի, շատ հարցեր կլուծի։ Այսինքն այն ընկալումը, թե մենք պետքա բոլոր հարցերը լուծենք, հետո նոր լինի խաղաղություն, խաղաղության համաձայնագիրը, կարծում եմ, այդտեղ էլ բացարձակ չի։ Այսինքն դա պրոցես է, կենդանի պրոցես է, հիմա էդ էլ ճիշտ չի ասել, այ այսպես պետք է անենք, այդպես, որովհետև եթե այդ տրամաբանությամբ առաջնորդվենք, այս կետին չէինք հասնի։ Այսինքն խաղաղության այս կետին չէինք հասնի։ Հենց դրա համար է, որ մենք փորձում ենք հնարավորինս ճկուն մոտեցումներ ցուցաբերենք, այնպիսի ճկուն մոտեցումներ, որ տվյալ պահին մաքսիմալ համապատասխանում են Հայաստանի պետական շահերին։